Kushimokuni. Yes, Amen. Ana partner arachi, apel roner nafasi, aha roner kahanar azani, aba hame harner atavasi. Ararat sarner loy tapani, anan aha oy naga ahosti, ajahetne im, aliase ajagetne Jesusi, ajahetne im top, ove, nek, acheven aflosi. Văd Balilor belet mes badi tere, Bethlehem belet badi hoviva. Vertanen Genetik isher kanan, Ochtrik patet getseman. Gar nasdog betarat, ahotume bechaha. George, Jeket jeppai kesaipe, jeket paken Jehovan, Alkin haman natsen kainpe, Vont matkare Jeremian, Uchu haften kishvet jeban, Dursumenank menk vartetik Jedelmian, Irani teil menk ketni, Ishvet jeno, Uyekyan. Emanuel activat Goren, ei Goren Pitigas, ei Sunsup Eakbari, Teatakov Emausi, Noel Bati Emanuel Menor Betel. Jai Friede Jesusin, Adin Neak Champagne Menke. Grafratur Chimines, Vorjubin, Magnaker. Թշնամի թակարզնի հրահավաք միթոզացի, սրջունի պես թևերը թապտու թրի, թակավորած թակավորին վստահի։ Canne verci modernum, Iohut uj havakes, Anshar zairin tunchinen, Jizye derjan ashkatun. Itahaki aspater zraleri ishana, Indu in maneri, Indu vorki anganes, Iris under zoverlod nes anestit pagates. Lărnenes, lărgeanam lătmenc luiso, Lăsenc șab lărrenc lesvo, Linenc bali lărabel, Lavates uluisavel. Ales sakhet ojasemen, Lordi atan patamen. Sada mekires kemes sakhet, Sofer urachitamen. Asot oti summas vorti, Sıragire katamen. Մեծնուքերը պահպան էին, փոշտը կոպիտ չլինեին, կայանի պես կամավոր ու կասավոր չլինեին։ Վտարնենես, հավատքն են ստացած բաների հաստատումը, հիշիր, որ Հիսուսը պահում են իր խոստումը, հիշիր Հոսեփին ու Հակոբին, և հավատարին ու հեսրութին։ Վտարնենես, Քեզ գիթենին գիտապտուղ չվերի, ձեր Տերը ձեզ չի ձգի, դրևոց մենք իր ձեռքերի ձգան տեղ օս չի տանելու։ Ես տանը, ռեքրետ անտիկ Իսուսին դուր, թող եկավարի, ուղին ժենեին ունին տանեին, տեսկինը ողտի, աղի աթան ավաղ դարձավ, դու հաղվի անում, քանի մեղքի պտուղները վաղար են դուրս կապի։ Ջերմոցներ հացած, ջրածներավաց, ճշմարիտ ճամփով ջեմում են կերքի, ճակալներս բաց, ոտնիշ ճիշտը խոսենք, կրակլուճում, որ չհայտնվենք, ջվոտ, երբեք չլսենք։ Միասին Մարիամ Ետման տասնը, միասին Մարիամ ու Մովսես երկին աստուն միաբան, մտաբերին մորենին, ծովն ու մանանան վերին։
Yes, Nanan, Nari Noi Nunamandi, Parkitana Vamati, Nafta Novo Nafta Payo, Nago Vertinamandi. Yes, Monan, Voroshvasta Vorovani, Vot. Voroshvasta Vorkantera, Vorovere Megistere, Voroshvasta Vorovani, Votagaretsna Vorteri. Voçin Joshua, Çöberin, Voçin Şeytani. Çari Çöbodren, Voneş Çari Çöhafni. İnş Çapok Çapek Mezika Çapi, Tanışın Şunezde Rahı Çapı. Երբ որ ողջերն ունենաք պատասխանների պատվիրանները բանի պատասխանները դու կանես քո բոլոր աղոթների Շուշունեք նեղետանի կանգակելին, Ռուվենին եգերնյանի չիչեն, մեզ հավաքով ռախադին։ Սաղմոտ երկին սուտեր դպաստատից ասում խանչում, դպարանի շուն հետևը սուտեր զորը։ Ես բնեմ, դերը տաղան է տվել, դա տաղան է բանություն, իմաստեն տնտեսի պես տանսիրոջը հատեցին։ Ես սրեն եմ, ռոպե ալ ռոպե դիրոս եմ սպասում, ռոպե ալ ռոպե ժամը մոտենում, ամեն ռոպե օշադի լինեմ, ամեն դիրոսը դիմավոր եմ, ռոպեների մեջ առած գործերը կարող է փոխը մեր ուր գնալը։ Սպասներ ես, թորում է թանկայեզաբարձը, թորերը թանի սերնատքան, Աստված թրոքի օրերներից թանիսու սերները սերնատքան, անցիր թամաքից թամակ, թանի սերները յանքին, թերեգը թանի թտի մինայի, թավարի թասում է զալի։ Ես քրտ արդ եմ, քալակացր եմ քալերի պես խադայի, իդի քալեմ կարոզեմ, խաղթիր ոսների Քրիստոսի։ Ես ով անեմ, ուրեն եմ թրջում օթար այս երկրում, օրենքը վայենք, օրինակունենք, օդին չխախնենք, որ օդերի մեջ մեր օգնականին աղբյուրություն երկենք, մեր թեկին օգնանը գոչենք։ Ու ճանեմ ես, ուղևոն և ուղտել ենք ուղիով քայլել, ունայն կյանքը ունանալով ուղի ճուճին հետևել, սպտիկնը ուղեցույցը, ուսուցիչնեն Հիսուսը, ուսի ուսով հետևենք, ուզ անենք ուրախ լինենք։ Իմ բալիկներ, իմ սանիկներ, լավ սերտեցիք տարերը մեզ, դե տարերով բարեր կազմեք, բարերով էլ աշխարհ չափեք։ Արարիչ բովատակ գորություն, դատավոր երկնիկ, զորավոր էություն ըստուղում։ Թագավոր ժամանականց իրանց հուսով խավար է ծովուց կենսականանց։ Ամենից զայն ողանջանած ջերմարան մտած Հիսուս Նազարեթի։ Շնոր ոգեշոն շարյատ պահպանիչ ճանադիր ռավի փոփոխ կտա։ Տերներ ցանկալի ու պարզ Քրիստոսի։ Ամեն։ Dominica, staan we oerig. Staan we oerig. Staan we oerig. Zin moeten kunnen. Je kunt het kijken.
լսում։ Այսօր մեր դպրոցի աշակերտները նշանավորում Չի լսում։ որ նրանց թե ոգևոր եւ թե հայապահպանման պաշտպանման լիցք հաղորդող մի փառատոն դարձավ դպրոցում։ Մետրով Մաշտոցը հայգրերի հանճարեղ հյուսով, որ նրան տրվեց տեսիքի միջոցով, հարատև աղոթքի շնորհիվ այն հզոր զենքը դարձավ, որի օգնությամբ հայ ժողովուրդը պահպանեց իր գոյությունը։ Հայոց այգուբերն է իրոք գործող է։ Նրանք զինվորներ են, ինչպես մեր աշակերտները, գեղեցկավեն, մաքուր, զուլալ եւ արի զինվորներ, արդարության եւ ճշմարտության համար ծնող զինվորներ։ Դաժան փորձությունների ճանապարհ է անցել մեր լեզուն, մեր հավատքը պահելու համար։ Նրա համար ծովարյուն են թափել մեր նախնիները։ Ամեն անգամ ես ուզում եմ հիշեցնել այս մի դեպքը Վարդգես Պետրոսյանի տեր Մինասը պատմվածքից, նրա դուրի դպրոցի միակ ուսուցիչը տեր Մինասը, նրա հարթակ Ելիչերի դաժան հարվածից, նա անկավ դպրոցի շեմին, հարվածից գլուխը արյունը թափվեց քարե սալահատակից։ Այդ օրը սովորեցնում էր այգուբերնի վերջին տարը։ Վերջին շնչում նա իր մոտ կանչեց իր Վահրամ աշակերտին, մատը թաթախեց սալի վրա թափված իր արյանը եւ այնտեղ քարե սալի վրա գրեց այգուբերնի վերջին տարը։ Դաժան փորձություններ է անցել մեր ժողովուրդը։ Հայ մայրերը եղերի դաժան տարիներին անապատի տաք հավաքների վրա գրում են, սովորեցնում են իրենց զավակներին հայերեն այգուբերնը։ Իրենց տոպրակներում հացի փոխարեն պահել էին իրենց դասագրքերը։ Եվ ահա այդ պահապանության դրա շնորհիվ է, որ մենք այսօր գոյատևում ենք եւ կան եւ եկե հասել ենք այս օտարապերը։ Այսօր այս օտար լեզվացորում մեր հայոց լեզուն ինչպես մի ճնշված նավ սուզվում է օտար լեզվանքերի մեջ։ Մենք բոլորս պարտավոր ենք պահել ու պահպանել մեր լեզուն։ Պահպանել նրա մաքրության ու գեղեցկության համար։ Պարտավոր ենք լավ սովորել եւ ամեն առիթով խոսել նրանով։ Մեր դպրոցի ուսուցչական կազմը եւ ղեկավարությունը բաց է գնահատում այսօր մեր ուսուցիչների, ուսուցչուհիների, ազատուհի եւ անժելացուների կատարած աշխատանքը, որը ձեզ արժանանք շատ կարճ ժամանակահատվածում, ընդամենը 4 անգամվա փորձի շնորհիվ նրանք կարողացան ներկայացնել ձեզ այն ողջ այգուբերնը իր ողջ հարստությամբ։ Նրանք արժանի են բարձր խրախուսանքի, արժանացել են բարձր խրախուսանքի եւ այսօր ձեր բոլորի ներկայությամբ նրանց կհանձնվի շնորհակալագրեր։ Ինչպես նաեւ մեր աշակերտներին իրենց լավ դասակահության, լավ սովորել, լավ բացի համար կտրվեն գովաբանագրեր։ Ուղղակի շնորհքուրս շատ շնորհակալ եմ իհարկե ձեզանից բոլորիցս։ Ովքեր կան, որոնք որ այսօր ասենք թե դասադուլների նկատում են, որ ասենք իրանք հիմա բեմահատական չեն, բայց նրանց աշխատանքը քիչ չի, եթե բոլորին ասենք մենք գնահատենք, բոլորն են արժանի են, թե գովասանագրի, թե բոլոր խրախուսանքների։ Ես ուղղակի օրինակի համար եմ ասում, մեր Թամար քուրը բոլորը ճանաչում են։ Երկար տարիներ դպրոցում առաջորդանից նրանք աշխատանք կյանքը եղան գրել այս պատասխանատվին։ Իրանց հիմա աշակերտներ այստեղ նստած են մայրեր են։ Սվետակուրս նմանապես, որ աշխատանք իրանք բարձր դասարանների ուսուցիչներ են, նրանք բարձր դասարաններ են, իսկ այսօր այբենարան է, դրա համար մենք առանձնացնում ենք Անժելա քրոջը եւ Ազատուհի քրոջը, թեև բոլորն են, եթե վերցնենք իրենք կրկնում, արժանի են ամեն կովեստի։ Ես գտնում եմ մի բան, եթե մի մայր իր երեխային սիրում է, մի մայր եթե ցավում է իր երեխայի համար եւ ապագայի համար անհանգիստ է ինքը, եւ ես գիտեմ թե դա ամենաառաջինը ուսուցիչն է։
մի զարմացի։ Մեծ պատասխանատվություն է տրված այսօր այս մատաղ սերունդին ուշադրության կենտրոնում պահելը, շատ մեծ ուշադրության կենտրոն։ Չեմ սխալված լինի, եթե ասեմ կան ծնողներ, որոնք որ անդարբեր են իրանց զավակների նկատմամբ, անդարբեր են։ Չեմ ուզում ձեր տրամադրությունը ես ասնեմ, բայց բոլոր դեպքերում դասադուները հավասար են բոլորը իրանց համար, հավասար երեխաները։ Քանի անգամ մտել եմ դասարան, քանի անգամ նայել եմ տետրերը, ստուգում եմ աշխատանքները, չկա մի երեխա, որ դասադուն ինքը, ասենք, իմիջայլոց նայի աշխատանքին եւ ծրագրին եւ այլն։ Ուրեմն, ասելուց նպատակը, ես անձամբ ինքս որպես դպրոցի պատասխանատու սրտան շնորհակալ եմ Մարինե Քոջյան, քեզանից, Սվետա քույրս, քեզանից, Թամար քույրս, քեզանից, ես առաջի օրը չի, այստեղ չի, որ ես մենակ այս ամենը խոսում եմ եկեղեցում, խոսում եմ որտեղ հանդիպի, որտեղ ձեր աշխատանքը շատ մեծ է հայ համայնքի մեջ։ Եթե ես լինեի բարձր պաշտոնի կամ ինչ-որ մի հատ հնարավորություն լիներ իմ ձեռքում, ես ձեզ էլ ավելի կխրախուսեի, բոլոր կասեի այն։ Մենք երկնքում ունենք։ Ամեն, դա ասված այո, ճիշտ է, երկնքում են մեր վարձքը։ Բոլոր դեպքում սխալ չէ լինի, եթե ձեզ էլ ավելի մեծ բարգեներով բարգեւատրեի, սխալ չէ լինի։ Համաձայն եք ծնողներից, կարելի կարծում ամեն։ Դուք շնորհակալ եք։ Ով է շնորհակալ, ձեր կբարձրացնի, ասի ես շնորհակալ եմ ձեր ծնողներից։ Դուք զգում եք նրանց օգնությունը ձեր մեջ, զգում եք երեխաների, թե ինչպես են օգնում իրանք։ Աղոթեք իրանց համար ուրիշ ոչ մի բան։ Այո, ես այսօր սրտանց շատ մեծ ուրախությունով, մեծ սրտանց, ես այո տալիս եմ այս գովասանագիրը, մեր Անժելա Քրոջս, Անժելա Քրոջյան Աստված օրհնի։ Թող բաց կտայի, ինչպես Թամար քույրս ասեց, երկնքից լինի։ Սրանով բավարար ես, դեռ դու երիտասարդ ես։ Մենք կարող է չլինենք, բայց դու այստեղ կլինես։ Դու անպայման մեծ հաջողություններ պիտի ունենաս, որովհետև սիրում ես երեխաներին։ Չես կարդա։ Ազատուհի քույրս նմանապես։ Կարդա գոնե։ Իրոք, ընտանիքով։ Ինչ է գրված։ Տրվում է Ազատուհի Իսմայելյանին 2012-2013 տարում հայկական շաբաթօրյա դպրոցի առաջին դասարանի աշակերտներին տարաճանաչ դարձնելու մատաղ սերունդ հայոց դաստիարակության եւ հայապահպանության գործում մատուցված ամենագործոց ծառայության համար ամենացորդ կոմունացուց ագնոսներ չեմ դրել վերջը ստորագրություններով շնորհակալ ենք այո ձեր աշխատանքը չի մոռացվի եթե ինչ-որ մի բան մոռացվի բայց ձեր աշխատանքը կգա ժամանակ կգնահատվի այդ ամեն բաները իսկ ամեն մի դասատուին առանձին նմանապես Թամար Քոջյան Աստված օրհնի քեզ ինչ որ ես հատուկ տեսնեմ շնորհակալության ուղղակի խոսքերին գովեստեն Անժելա Քոջյան նմանապես քեզ դպրոցի պատասխանատու կողմից Սվետա Քոջյան քեզ Աստված օրհնի նմանապես Տեր օրհնի քո մեծ կյանք ու երանքի համար տարիքիդ մեջ մեծ օգտակար ես մեր դպրոցում Արմինե քույրս այսօր չկա փոխանցես խնդրում եմ Արմինե նմանապես որ այն երեխաները որոնք որ հայերեն բառ անգամ չգիտեն ինքը աշխատում է սովորացնել նրանց հայերեն բառ անգամ չգիտեն ամուսնացել են հայերը օտարազգի հետ երեխաները մնացել են ասենք հայազուն հայերեն խոսալուց բայց ջանք ու երանքի լիցած հայ քույրը չի խնան նրանց սովորացնելու համար շանի քույրս Աստված օրհնի քեզ նմանապես էսի դպրոցի շնորհակալության խոսքեր Տեր օրհնես Մարինե Քոջյան Տեր օրհնի քո աշխատանքի նմանապես Տերը քեզ աղոթներդ լսի ու պատասխանի այո շատ ծանր աշխատանքի մեջ եք դուք բոլորը Ազատուհի Քոջյան նմանապես քեզ Տեր օրհնի իհարկե ունենք նաև երեխաների համար գովասանագրեր որոնք որ արժանի են երազանք հրաշալի են ես ուրախանում եմ Ճիշտ եմ ասում, ես ուրախանում եմ այս երեխաները, որոնք որ իրանց պահում են իսկական երեխան։ Ստելա Իսմայելյան, ուրա։ Առաջ, քո առջևում կանգնած։ Ստելա ջան, Աստված օրհնի։ Եսի դարձնես ավելի մեծը, ավելի գովելի, Աստված օրհնի քեզ աղջիկս ապրես։ Հովհաննես Ոսկանյանի։ Քո առջևում։ Հովհաննեսը սուրա, Հովհաննես Աստված օրհնի քեզ։ Ապային կասես, որ եշպես ինչ եմ դերեք ես անալ։ Երիք Սարգսյանին, Երիք։ Արի առաջ, Երիքյան Աստված օրհնի քեզ նմանապես շատ հելով կայտար երեխային Աստված օրհնի։ Արժանին, ինչ տալիս են գիտեք ինչ կա, ազգ չկա, ստեղ բարեկամություն չկա, ոչ ման չկա, ուղղակի գնահատվել այնպես ինչպես իրանք կան իրականում։
Մարիամ Հովանեսյանը։ Մարիամ Հովանեսյանը, Տերոջն այլն ջան, աստվածով քեզ։ Շատ լավ եք, շատ եք։ Զինա Ալիքյանի, Զինա Ալիքյան։ Զինա ջան ապրես, Տերոջն քեզ ապրես, համեստ Աֆրիկա։ Շատ համեստ Աֆրիկա։ Անի Դիվանյանի, Անի Դիվանյան։ Adi Anni, Adi Raj. Ապրես։ Դանիել Նազարյանի։ Աստվածով Դանիելին։ Ստեփան Կարապետյանին։ Ստեփան ապրես դու։ Ինքան լավ գրավորներ է գրում։ Ռոզա Կարապետյանին։ Էստեղչի։ Նոյեմի Կարապետյանին։ Էլի էստեղչի։ Կդրյանին, Ռազմիկ։ Մի զորավոր ես աստվածով։ Լիաննա Կդրյանին։ Քվիդիկնա, իդա քվիդիկնա։ Շատ լավ երեխաներ են նմանապես։ Արմեն Հելիսյանին, Արմեն։ Adi Raj, հա։ Հայկ Գրիգորյանին, Հայկ։ Անդրանիկ Մուրզաբանյանին, Մորզոբանյանին, Անդրանիկ։ Կարինե Կարապետյանին, Կարինե։ Երորդի Կարինյան։ Սուսաննա Ղազարյանին։ Օգնա։ Սուսաննա, երորդի ձեզ։ Չկարծեք, թե եթե ինչ-որ մեկին չտրեցին, իրան ոչմ է բան, դուք ավելին եք։ Աստված սպասում է, որ ձեր ունեցածը վրա ավելի ավելացնեք և անպայման կրկնակի կմնան։ Ուսուցիչները Ինչ նվերներն ասենք, ժողովուրդը, ինչ ունեն։ Մեծ սիրով, մեծ սիրով։ Նվերներն էլ երեխեքի նվերներ ունեն ուսուցիչները։ Երեխաները նվեր են մեկ վարքյան, ծնողներից հետո, մեկ վարքյան ծնողներից հետո։ Կան հոգիներ, որոնք որ ուզում են իրաց շնորհակալ խոսք ասել, ես կասեի, այս հարցը պետք է ավելի ակտիվ, ավելի մասնակիցներ շատ լինեին։ Okay, ուրեմն հիմա տոպրակներ երեխաների պետք է բաժանվի, բայց չի ուզում հիմա բաժանվի, մեկով պետք ասեմ, ծնողների խոսքից հետո։ Հա, ուրեմն լինելու անպայման ամառվա ընթացքի աշխատանքներ, տնային առաջադրանքներ պետք է լինի, որ անպայման ծնողները հետևեն այդ ամեն բանին։ Իսկ երկրորդը ծնողներից ով է ուզում, ձեր բացատրեք, չէ, հեռախոսը չեմ ուզում նկարել, ով ուզում եմ ձեր բացատրեք, ով է ուզում, ուզում ես ես խոսք ասես, արի։ Ես ուղղակի երախտապարտություն եմ ուզում հայտնել մեր բոլոր ուսուցչական անձնակազմին եւ ովքեր գալիս են Վալենտին կամավոր իրանց ծառայությունը բերում են, ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր ուսուցիչներին, որ ձեր ժամը ներդրում եք անում մեր հայ ազգը պահելու համար։ Թող Աստված ձեզ բոլորին օրհնի եւ ես ուզում եմ աջակցել մեր ծնողներին, ովքեր որ ովքերնակ ժամ ունեն տունը նստելու գան հաջալեն մեր բոլոր երեխեքին, թե երեխեքին, թե ուսուցիչներին, ես օրինակ ժամ երբ որ տեսնեմ, որ կարամ ուրիշ բանի գա ասեմ, գալիս եմ ինձ կամավոր բանը գրում եմ ծառայությունը։ Ես դրա մեջ վատ բան չեմ տեսնում, մենք էլ պետք է քաջալերենք ծնողներ, եթե ուզում ենք մեր հայ ազգը պահել եւ մեր մեջ պետք է առաջնահերթություն լինի։ Թող Աստված օրհնի բոլորին, բոլոր երեխեքին Աստված օրհնի, դուք մեր հայ ապագան եք, թող Աստված օրհնի բոլորին։ Կա մեկը Եթե ուրիշ մեկը կա։ Էլ ուրիշ կա։ Խոսք ասող ունեք, ովքեր կան, քույրեր կան։ Չեք ուզում ասեք։ Դու չունես խոսք ասել։ Բայց ինչպես կարող եմ լինեմ շնորհակալ ու ոչ ման չասել։ Միացվետայինին թող։ Շնորհակալ ասում եմ, մի բան կասես, վերապուչ։ Արի, դու ծնող չես, Տատիկ։ Ես ծնող եմ, 13 թոռ ունեմ, 3 ծոր ունեմ, և շատ եմ խնդրում ձեզ բոլորից, տատելի երևի չխոսամ, որովհետև սա Ազատուհու և Անժելայի ներդրումն է, ես շատ շնորհակալ եմ իրենցից, մեր դպրոցում երիտասարդ մանկավարժներ են պահանջվում,
Ես արդեն ծերացել եմ, մի ժուտ։ Դու չես ծերացել մեզ համար։ Չէ, ոչ մի անգամ։ Մենք համաձայն չենք։ Շատ եմ խնդրում։ Ով որ հնարավորություն ունի, ով որ գիտելիքներ ունի, բարձր գիտելիքներ պետք չի, միայն թանկություն ա պետք։ Խնդրում եմ աջակցեցեք, ես այս նստարաններ դատարկ տեսնելով շատ նեղվում եմ, որովհետև մենք ունենք 130 աշակերտ։ 130 աշակերտը իրա ծնողի հետ, որ միայն, ասենք բարեկամը չկար, միայն մի ծնող գար, կլցներ է սրահը։ Ու այդ է գնահատականը, մենք ուրիշ ձևով գնահատական չեմ հասկանում ես, միգուցե մեկ ուրիշը ընդունի, բայց ես գնահատականը նրա մեջ եմ համարում, որ համարում տաք այս բարձր արժեքավոր գործին, որը կոչվում է հայապահպանություն, չկա ազգը, կներեք, չկա լեզվում կորավ ազգը, խնդրում եմ, շատ եմ խնդրում։ Ձեր բարեկամներին, ձեր դրացիներին, ձեր հարևաններին հորդորեցեք գալիք ուսումնական տարում իրենց երեխաների բերել։ Մենք ունենք հատուկ դասարան, հատուկ ուսուցչուհի, այսօր երևի ինչ-որ հարկերի պատճառով չի ներկայացել, բայց գովեստի արժանի, որոնք հայ աղջիկներ ամուսնացել են այլ ազգի ժորախտեր, նշեց այլ ազգի տղաների հետ, բայց հերոսուհի մայրերեն իրանց երեխեքին բերում են դպրոց, դա հատուկ պարապում է մեր Արմինե քույրիկը, որոնք շատ կներեք սևամորթ են, այլ ազգի են, կարճ կոնկրետ, այդ երեխաները, բայց հայերեն այստեղ ոտանավորներ են ասել, դուք լսել եք, սևամորթ աղջիկը կանգնած հայերեն ոտանավոր է ասել, դուք լսել եք, շատ հերոսությունները միայն պատերազմի դաշտում չի լինում, հերոսությունը լինում է կյանքում այ այսպիսի միջավայրերում, շատ եմ խնդրում, մենք ունենք հատուկ դասարան, որը պարապում են էլի ուսուցչուհի մեծահասակների համար, 25 տարեկան, 55 տարեկան աշակերտուհի ունենք, 55 տարեկան աշակերտուհի ունենք, խնդրում եմ, ովքեր ուզում են, որ սովորեն հայերեն գրելը, խոսեն հայերեն, թող մյուս ուսումնական տարին գան, բարի գալուստ բոլորին։ Երորդ են սետակոջան, ես էլ եմ ընդունում, ուղղակի ուզում եմ ասել, որ անպայման, եթե եկող տարվա համար նորից երեխաներին բացա, առաջի դասարանը նորից սկսելու, տարաջանաչողություն եւ իրեր կարդալ սովորել, մանուկ եղբայրան։ Իրել ժողովուրդ, իրոք ափսոսալու բանա, որ շատ քիչ է ժողովուրդ։ Այսինքն, այս ցույց է տալիս, որ աստիճանաբար մեր մեջ ազգային արժեքների եւ լեզվի նկատմամբ ունեցած հետաքրքրությունը, որից բխող նաեւ գնահատելը եւ պահելը աստիճանաբար կորցնում է իր դերը։ Այսինքն մենք ապրում ենք մի ողբերգություն, որի վախճանը կորուստն է։ Կորցնել ենք մեր լեզուն, ազգային նկարագիրը, մեր սովորած ընտանիք ունենալը եւ որպես հայ սերունդ տալը։ Ես այսօր խոսում եմ ոչ թե որպես ծնող, այլ որպես պապի։ Ու գիտեք տարբերությունը որն է, ինչի համար։ Այս դպրոցի առաջի աշակերտները, որոնք այսօր մայրեր են ու հայրեր են, շատ հեշտ շփվում են իրանց անգլերեն խոսացող երեխեքի հետ։